Եթե դուք դեռ վախենում եք ուրիշների կարծիքից, եթե դուք դեռ մտածում եք, որ ուրիշները եթե մտածեն ձեր մասին ինչ-որ մի վատ բան, դա խայտառակություն է, ապա հետևյալ երեք միտքը միգուցե ձեզ օգնի։ Առաջին, ինչքան ավելի շատ չարախոսեն մարդիկ ձեր մասին, այդքան ավելի լավ, որովհետև եթե չարախոսում են, ուրեմն հավանական է, որ դուք մի բան անում եք, որ մարդիկ վախենում են անել, չեն համարձակվում։ Եվ եթե չեն համարձակվում, տեսնում են դուք անում եք, սկսում են չարախոսել։ Երկրորդ, ինչքան ավելի քիչ լսես ուրիշների կարծիքը, այնքան ավելի արագ դու կհասնես քո նպատակին, որովհետև ուրիշների կարծիքը լսելը ժամանակ և էներգիա է տանում։ Ֆոկուս։ Կենտրոնացիր քո նպատակի վրա և գնա, թե ինչ կասեն ուրիշները, կարևոր չէ։ Երրորդ, դուք ոչ ոքի ոչինչ պարտավոր չեք ապացուցել։ Դուք ոչ ոքի ոչինչ պարտական չեք և ոչ ոք ձեզ ոչինչ պարտական չէ։ Վերացեք այդ մտքերից և ուղիղ գնացեք դեպի ձեր նպատակը։ Ամեն օր մի քիչ և մի քիչ, և մի շաբաթ հետո, մի ամիս հետո, մի տարի հետո դուք կտեսնեք, որ հսկայական տարածություն եք անցել։ Կարևորը, շատ ավելի կարևոր է հիշեք, որ ամեն օր գնաք կես քայլ, շատ ավելի կարևոր է, քան ինչ որ մի օր գնաք 10 քայլ և հետո ամիսներով դոփեք տեղում։ Ահա երեք սկզբունք, որով եթե առաջնորդվեք, վստահ եմ, որ շատ ավելի մեծ արդյունքների կհասնեք, քան դուք կարծում եք, որ ունակ եք։